Ինչ չափով հնարաւոր է ձեզ համար, բոլոր մարդկանց հետ խաղաղութիւն պահեցէք։ Ինքներդ վրէժխնդիր մի եղէք, սիրելիներ, այլ թոյլ տուէք, որ Աստուծոյ բարկութիւնը կատարի այն, որովհետեւ գրուած է. «Իմն է վրէժխնդրութիւնը, եւ ես կը հատուցեմ», ասում է Տէրը։ Այլեւ, եթէ քաղցած է քո թշնամին, հաց տուր նրան, եւ եթէ ծարաւ, ջուր տուր նրան։ Այս անելով կրակի կայծեր կը կուտակես նրա գլխին։ Թոյլ մի տուր, որ չարը յաղթի քեզ, այլ բարիով յաղթիր չարին։ Մենք իհարկե պիտի աշխատենք մեր թերությունների վրա, բայց թերությունների առկայությունը մեզ չի մերժում Աստծուց եւ թերությունների բացակայությունը չէ, որ մեզ ընդունելի է դարձնում Աստծուն։ Մեկ բան կա, որ Աստծուն ընդունելի է դարձնում մեզ՝ հավատքը, եւ մեկ բան կա, որ մերժելի է դարձնում, դա հավատքի բացակայությունն է։